Հունիսի 12-ին ժամը 18-ի սահմաններում ոստիկանության Շենգավիթի բաժնում հիվանդանոցից ահազանգ ստացվեց, որ շտապօգնության խումբը Բագրատունյաց փողոցից դանակահարված վիճակում բուժօգնության է տեղափոխել 23-ամյա մի երիտասարդի։ Տուժածնի վիճակի չէր հաղորդում կամ բացատրություն տալու։ Հիվանդանոց մեկնած օպերատիվ խմբի ծառայողները տուժողի հորից հաղորդում ընդունեցին։ Ըստ տղամարդու ժամը 17:30-ի սահմաններում անհայտ անձը սուր կտրող ծակող գործիքով հարվածել էր որդուն։ Անհայտ անձի ինքնությունը պարզելու ուղղությամբ Շենգավիթի քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումների արդյունքում ստացվեցին դեպքի բացահայտման անհրաժեշտ օպերատիվ տեղեկությունները։ Համագործակցելով Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզների հետ, Շենգավիթի ոստիկանները պարզեցին, որ վիճաբանության ժամանակ երիտասարդին մարմնական վնասվածք պատճառել է մասիսցի 41-ամյա մի տղամարդ։ Նա ժամը 23:40-ին հայտնաբերվեց ու իր վարած Նիսան մակնիշի ավտոմեքենայով հանդերձ բերման ենթարկվեց ոստիկանության Շենգավիթի բաժին։ Նա ներկայացվել է տարածքային քնչական մարմնին ու ձերբակալվել։ Դանակը հայտնաբերվել է հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Հունիսի 11-ին ժամը 15:50-ին Պարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները Հրազդանի կիրճում ծառայություն իրականացնելիս զենք զինամթերք պահելու և կրելու կասկածանքով ոստիկանության Մաշտոցի բաժին բերման ենթարկեցին 3 անձի։ Նրանցից մեկի Երևանի 62-ամյա բնակչի անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց գործարանային համարով Մակարով տիպի ատրճանակ, ռիսկավորված 7 փամփուշտով։ Նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Արմավիրի մարզային վարչության քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Վարդաշեն գյուղի 43-ամյա մի բնակիչ ապօրինի թմրամիջոց է պատրաստում, պահում և օգտագործում։ Հունիսի 9-ին նրա տան զննությամբ հայտնաբերվեց մշակում նարգելված կանեփի 25 բույս, իսկ բակում կայանված չշահագործվող մեքենայում պլաստմասե 15 տարա կար, որոնցից 8-ը կանեփանման բույսերով։ 43-ամյա տղամարդու ննջասենյակում էլ ոստիկանները հայտնաբերեցին հրացան առանց համապատասխան փաստաթղթերի և Կալաշնիկովի ինքնաձիգի փամփշտատուփ։ Ըստ անտիրոջ կանեփն ինքն է ցանելու աճեցրել, իսկ հրացանն այսպես ասած պապենական է մնացել իրեն։ Փաստաթղթերը չկան։ Ինքնաձիգի փամփշտատուփն էլ պատկանել էր հանգուցյալ հորը։ 43-ամյա տղամարդը բերման է ենթարկվել, նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Հունիսի 5-ին ժամը 19:25-ին Էրեբունի բժշկական կենտրոնից ոստիկանության Մասիսի բաժնում հաղորդում ստացվեց, որ Որովայնի կտրած ծակած վերքով բուժօգնության է տեղափոխվել 31-ամյա մի տղամարդ։ Հիվանդանոց մեկնած օպերատիվ խումբն անմիջապես ձեռնարկեց դանակահարությունը բացահայտելու միջոցառումներ։ Օպերատիվ միջոցառումները Մասիսի քրեական հետախույզներին տարան այն թափ։ Պարզվեց, որ դեպքը տեղի ունեցել այն թափի 13-րդ փողոցում։ Շուտով պարզվեց նաև տուժածի հետ վիճաբանած ապա նրան դանակահարած անձի ինքնությունը։ Բացատրական աշխատանքի արդյունքում 33-ամյա տղամարդը ներկայացավ ոստիկանության Մասիսի բաժին, բերելով դանակ, որը նախնական տվյալներով հանցագործության գործիքն է։ Նա տվել է խոստովանական բացատրություն, նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Բնապահպանական ոլորտի իրավախախտումներ հայտնաբերելու և կանխարգելելու նպատակով հունիսի 12-ին Կապանի բաժնի համայնքային ոստիկանները հերթական շրջայցն են իրականացրել։ Արդյունքում Դավիթ բեկ գյուղի մոտակայքում նրանք ստուգել են Սիսյանի 43-ամյա մի բնակչի մոտ 12 խորանարդ մետր փայտանյութով բեռնված Կամազ մակնիշի խոշոր բեռնատարը։ Բեռնատարի վարորդը փայտանյութի օրինականությունը վկայող որևէ փաստաթուղթ չի ներկայացրել։ Կամազը փայտանյութով հանդերձ տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Նշանակվել է մասնագիտական ստուգում, հանգամանքները պարզվում են։ Փաստի արդի ոստիկանության Կապանի բաժնում նախապատրաստվում են նյութեր։ Լուսանկարում պատկերված անձը կասկածվում է գրպանահատություն կատարելու մեջ։ Նրա ինքնության մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ տարոնի բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեսագրությունում պատկերված անձը որոնվում է գույքը դիտավորությամբ ոչնչացնելու կամ վնասելու հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակներում։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ քանաքեր Զեյթունի բաժին կամ զանգարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։
Հունիսի 11-ին Դավիթ Հաշենի կամրջի տակ հայտնաբերվել է 25-ից 30 տարեկան քաղաքացու Դ, որի ինքնությունը անհայտ է։ Մարմնի տարբեր մասերին կան դաջվածքներ։ Նրան ճանաչողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Մաշտոցի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Ժամանակակից կյանքում օգտվելով համակարգչի, սմարթֆոնի եւ ինտերնետի ինձեռաց հնարավորություններից ֆինանսական գործարքների մեծ մասը հնարավոր է կատարել առցանց, վճարումներ անել, վարկեր ձևակերպել, ապրանք գնել ու վաճառել առանց տնից դուրս գալու։ Տեխնոլոգիապես արագ զարգացող կյանքում բազմաթիվ խնդիրների լուծումն իսկապես հեշտացել ու հեշտանում է, սակայն դրան զուգահեռ արագ զարգանում է նաեւ տեխնոլոգիական հանցավոր գործիքներով հանցագործությունների դրսևորումները։ Վերջին օրերին ոստիկանությունում քաղաքացիներից ստացվում են մտահոգիչ քանակի ահազանգեր ու հաղորդումներ խարդախությունների վերաբերյալ։ Վերլուծությունը ցույց է տալիս, որ բոլոր դեպքերում աշխատում է մանրամասն հաշվարկված, մշակված ու այսպես ասած ինտելեկտուալ հանցավոր մեխանիզմ։ Ոստիկանությունը պարբերաբար հորդորում ու տեղեկացնում է, որ ոչ մի դեպքում անծանոթներին չտրամադրեք ձեր բանկային քարտի տվյալները։ Այժմ խարդախության նոր մեխանիզմի մասին, որից տուժած քաղաքացիների թիվն ավելանում է օր-օրի։ Այստեղ թիրախավորվում են առուվաճարքի հայտարարությունների կայքերով ապրանք վաճառողները։ Առաջին քայլով խարդախը հիմնականում WhatsApp հավելվածի միջոցով կապ է հաստատում վաճառողի հետ։ Հայտնում, որ ցանկանում է գնել ապրանքը, ապա ասում, որ ինքն ասենք հեռավոր մի մարզում է եւ խնդրում է ապրանքն իրեն ուղարկել փոստային ծառայության միջոցով։ Այնուհետև խոստանում է գնալ փոստային բաժան մունք անձամբ պատվիրել առաքում եւ այնտեղ վճարել ապրանքի համար։ Վաճառողին մնում է միայն անցնել իր ուղարկած հայփոստի կայքի հղումով, փողը ստանալու համար լրացնել բանկային քարտի տվյալները եւ սպասել առաքիչի զանգին, որը կգա ու կվերցնի վաճառողին ապրանքը։ Հանցավորը հարմարեցված, նմանեցված կայքեր են պատրաստում, որը որ հանցավոր միջավայրում հայտնի է որպես ֆիշինգային կայքեր, այսինքն ստեղծում են հայփոստի կրկնօրինակ կայքերը, թողում են դաշտեր, որտեղ որ հնարավոր լինի լրացնել բանկային քարտի տվյալները, այն քաղաքացիները, ովքեր բացում են այդ հղումը եւ մուտքագրում են իրենց բանկային քարտի տվյալները, դառնում են հանցագործության զոհ, հանցավորը վերջներիցս հապշտակում է բանկային քարտում առկա ամբողջ գումարը։ Զոհին էլ ավելի մոլորեցնելու համար կեղծ գնորդը նույնիսկ վաճառողին հորդորում է օգտվել կայքի տեխնիկական աջակցության առցանց օպերատորի ծառայությունից, որը կօգնի ամեն ինչ ճիշտ անել։ Վերջում է պարզվում, որ օպերատորի փոխարեն պատասխանում է կրկին կեղծ կրկնօրինակը։ Եթե ստանում են այդպիսի հղումներ, որտեղ որ պահանջվում է մուտքագրել բանկային քարտի տվյալներ գումարներ փոխանցելու համար, քաղաքացիներին կհորդորեն, որպեսզի վերջիններս կապ հաստատեն տվյալ ընկերության աշխատակիցներից որևէ մեկի հետ, ճշտել տեղեկատվության իսկությունը, արդյոք այդ եղանակով իրենց կայքի միջոցով հնարավոր է ֆինանսական գործարքներ իրականացնել, թե ոչ։ Միայն վերջին մեկ շաբաթվա ընթացքում արձանագրվել է նման մի քանի տասնյակ դեպք։ Տուժած անձանց քարտերից կանխիկացվել են տարբեր չափի գումարներ։ Կրկին զգուշացնում ենք, որ խարդախների ուղարկած հղումը առաջին հայացքից ոչնչով չի տարբերվում հայփոստի պաշտոնական կայքից, բայց իրականում դրա լավ մշակված կրկնօրինակն է։ Խարդախության այս մեխանիզմին զոհ չդառնալու, հանցագործության նոր դեպքերը կանխելու համար հորդորում ենք լինել զգոն, այս տեսանյութով կիսվել սոցիալական հարթակներում, պատմել ու տեղեկացնել ծանոթ մտերիմներին։